Պարոն Նահապետյան, մենք գրեթե բոլոր թեկնածուներին հարց ուղղեցինք, դուք ըստ էության ցանկություն եք հայտնել գնալ, նշանակվել մի կառույցի ղեկավար, ըստ էության, որի, այսպես ասած, նախկին նախագահին SMS-ով մի գիշերվա ընթացքում առանց պատճառաբանության հեռացրեցին։ Այդ թվում նաև Արգիշտի Քարամանյան նման ճակատագրի արժանացավ։ Ձեր գնահատականը, մտավախություն չունեք, որ դուք էլ նույն ճակատագրին կարժանանաք SMS-ով մի գեղեցիկ օր, եթե ընտրվեք, ձեզ հեռացնեն։ Այդ մասով որևէ մտավախություն չունեմ, քանի որ ոչ մի պաշտոն առես չի, եւ քանի որ հիմա ընդամենը ես թեկնածու եմ, հա, 5 թեկնածուներից մեկն եմ, այդ հարցին այս պահին ինձ թվում է էթիկապես ճիշտ չի պատասխանել նաև։ Իսկ եթե նույն իրավիճակում հայտնվեիք, Սասուն Խաչատրյանի փոխարեն կտայի՞ք սպասելի հրաժարական։ Ես նույն հարցի պատասխանը ըստ էության տվեցի, շնորհակալ։ Եվ մի այսպիսի հարց էլի, դուք նշեցիք, որ Արգիշտի Քարամյանի հետ 10 տարուց ավել է մտերիմ հարաբերություններ ունեք, իսկ ճիշտ է Քավուր Սանիկ Այո, այո, ես չեմ հերքում։ Ով ում սանիկն է։ Ես պարոն Քարամյանի սանիկն եմ։